Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավորության տեխնաձուներու նախնդրական կարոզչության ավարդը։ Նախագահ Արմեն Սարգսյանը քերխնդիր դիտարկած է Հայաստանը ներդրողներու համար գրավիչ երկրի դարձնելը։ Ջավախքի մեջ պետք է ձևավորվի առանցին թեմ։ Նախագահ Պակո Սահակյանի շնորհավորական ուղերձը անհայտ կորած ազատամարտիկներու հարազատներու միություն հասարակական գազմագերբությանը։ Սուրյական Ղամշտի քաղաքի մեջ տեղի ունեցած է հայկական գլխավոր վիհաժողովի մանկական երգչախումբի համերգը։ Ֆրանսիական Սենտ-Էդիենի քաղաքապետը ներառված է Ադրբեջանի արտաքին գործոստ նախարարի սև ցուցակի մեջ։ Շոյքուն հանդիպած է Բոլթոնի հետ։ Դերսիմի աշնանային հեքիաթը։ Ասկային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանի նախագահությամբ ընդրական հանձնաժողովի նախագահ Աղվան Թոնականյանի, վարչապետ Կարնիկ Սարգսյանի, ասկային խորհրդի եւ ղարավարության անդամներու ներկայությամբ 3 երեգոյան դեղի ունեցավ նիստ, որտեղ որոշված է Արեմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավորության տեխնաձուներու նախնդրական կարոզարշավի ավարտը սահմանել 2018 թվականի հոկտեմբերի 30-ը։ Ընդրական հանձնաժողովը սահմանադրության եւ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ընդրական օրենսգրքի հիման վրա որոշված է։ Հաստատել ընդրական հանձնաժողովի կողմէ ներկայացված 77 տեխնաձուներու ցանգը։ Այս ցանգը 2018 թվականի նոյեմբերի 22-ին մինչև 2018 թվականի նոյեմբերի 35-ի ժամանակահատվածին գտրվի քվեարկությանը։ Քվեարկությունը գլա քաղտնի եւ նախատեսված է մի քանի լեզուներով։ Քվեարկության մասին տեղեկատվությունը կդարձվի մեր գայքերու եւ սոցիալական ցանցերու միջոցով։ Ընդրություններու արդյունքները կներկայացվին 2018 թվականի թեկտեմբերի 8-ին մինչև թեկտեմբերի 31-ը նախագահական հրամանակով Արևմտյան Հայաստանի քաղաքացիներուն։ Աշխատանքային այցով Ժնևի մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը եւ Դիգինուն Սարգսյանը այցելածեն Ֆրանկ Մուլեր ընկերության գլխամսային ծերնարգություն եւ հանդիպածեն ընկերության նախագահ Շվեցարահայի հայտնի գործարար եւ բարերար Վարդան Սրմակեշի հետ։ Ինչպես Արմեն Պրեսին տեղեկացուցին, Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակության հետ գաբերու վարչութենեն անոր ուղեկցությամբ Հանրապետության նախագահը շրջած է Ֆրանկ Մուլերի դարբեր մասնապաշինները, ներկայացած է ցուցահանդեսներ և միջոցառումներու գետրոնը, ծանոթացած է ընկերության զարգացման հավակնոտ ծրագրերուն։ Նախագահ Սարգսյանը բարձր քնահատած է Վարդան Սրմակեշի ներդրումը Հայաստանի դնդեսության զարգացման գործին, մասնավորապես անոր կողմէ Հայաստանի եւ Արցախի մեջ իրականացվող ծրագրերը։ Շվեցարահայ գործարարը իր հերթին ասաց է, որ ինքնուորդիները պատրաստ են դարբեր ծրագրերով միջոցով ընդլայնել իրենց մասնակցությունը Հայաստանի եւ Արցախի զարգացմանը, նշելով, որ Արդասահմանյան այցերու ընթացքին իր բարդքը համարելով մշտապես խոսած ու պատմած է Հայաստանի մասին։ Նախագահ Սարգսյանը քերխնդիր դիտարկած է Հայաստանը ներդրողներու համար գրավիչ երկիր դարձնելը։ Մենք պետք է կարողանանք կառուցել գայուն եւ կանխատեսելի երկիր, որտեղ հնարավոր է երկարաժամկետ ծրագրեր պլանավորել ու հաջողությամբ իրագործել, ընդգծած է Հանրապետության նախագահը։ Ան նաև կարևորած է սփյուռքի երիտասարդերունդի ակտիվ գաբը հայրենիքի հետ, անոր ներգրավվածությունը Հայաստանի զարգացման ծրագրերուն։ Ջավախքի մեջ առանցին թեմ ձևավորվելու գաղափարը նոր չէ։ Դվյալ գաղափարը կքննարկվեր Գարաբեդ Արքեպիսկոպոս Փակրադունի ժամանակներեն, երբ ժամանակավոր վիրահայոց թեմը դեղապողված էր Ջավախք։ Մեր օրերուն Ջավախքի մեջ առանցին թեմ ձևավորվելու գաղափարը եւս մշտապես կքննարկվի դարբեր մագարտակներով, ինչպես Սամցխե Ջավախքի հայ հասարակությունը, այնպես էլ շարք մահասարակական գազմագերբություններ ու մտավորականներ մշտապես բարձրացուցած են դվյալ հարցը ամենայն հայոց կաթողիկոսի եւ վիրահայոց թեմի առաջնորդի մոտ։ Սամցխե Ջավախքի մեջ առանցին թեմի ցևավորումը թրական աստեցություն ունենա հայ արաքելական եկեղեցվող հավատավոր ժողովրդի վրա եւ գնաբասի դարիներով գուդակված շարք մխնդիրներ ու լուծմանը։ Այն անգասկած կարող է մցնել մեծ ակտիվություն շրջանի հոգևոր կյանքի մեջ, որուն գարիկը մեծապես սկալի է Սամցխե Ջավախքի քաղաքներու ու հերավոր քյուղերու մեջ։ Բացի այն, առանցին թեմի քույթյան բարակային Վրաստանի pedagogan բյուջեին հատկացվող գումարներու մեկ մասը գծախծվի Սամցխե Ջավախքի եղեցական գարիկներու վրա։ Այսօր Սամցխե Ջավախքի մեծ ծառայություն կմատուցվի 5-6 հոգևորական, սակայն միան ախալքալակի շրջանին կան մոտ 6 տասնյակի ավելի հայ արաքելական քյուղեր։ Նինոց Մինթայի մեջ անոնց թիվը մոտ 3 տասնյակ է, իսկ Ախալցխայի մեջ 1 տասնյակ է ավելի։ Ընդհանուր հաշվով Սամցխե Ջավախքի մեջ միասին Գաբրին մոտ 100 000 հայ արաքելական եկեղեցվող դավանորդ եւ անոնց կսպասարկեն ընդամենը 5-6 հոգևորականներ։ Արցախի Հանրապետության նախագահ Պակո Սահակյանը շնորհավորական ուղեր ցաղած է անհայտ կորած ազատամարտիկներու հարազատներու միություն հասարակական գազմագերբության կորձնեության 20-ամյակի գաբակցությամբ։ Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցումը ուղերձին ստացված է
Թանգակին Փարեգամներ, այսօր կնշենք Արցախի Հանրապետության անհայտ կորած ազատամարտիկներու հարազատներու միություն հասարակական գազմագերբության 20-ամյակը, կնշենք խորը սկացումներով։ Նախ եւ առաջ մեզ համագնում են ցավն ու գսկիձը անոնց համար, ովքեր այսօր մեր կողքին չեն, ովքեր բաղ անգամ չվարանեցին գանկնելու հայրենիքի ու հարազատ ժողովրդի պաշտպանության թիրքերուն եւ թասվեցան այն հայտ կորածներու շարքին։ Ամենօրյա քրտնաչան աշխատանքով հայրենիքի շնացման ու զարգացման նոված գործունեությամբ դուք արժանիորեն կշարունակեք ձեր որդիներու, եղբայրներու եւ ամուսիններու գիսատ թողած գործը, մեծապես նպաստում Արցախի pedagogical-ինության, մեր երկրի մեջ տարբեր հարցերու խնդիրներու լուծմանը։ Այդ ամենի համար շնորհակալ ենք ձեզ եւ հպարտ, որ դուք կարողացաք ուշ գտնել ձեր մեջ, շտկել վշտեն գորացած ձեր ուսերը, համախմբվել ու միասին համադեղ ճանկերով շարունակել ապրիլ ու արարել հանուն ազատ անկախ Արցախի զորացման ու փառկավաճման։ Բոլորիդ կմաղթեմ խաղաղություն, քաջարողություն եւ մեծագույն հաջողություններ ձեր հայրենավեր աշխատանքներուն։ Հայաստանի գլխավոր ասամբլեայի մանկական երգչախումբի մասնակիցները համերգով հանդես եկան Սուրիայի Քամշտի քաղաքին մեջ հասակեն ահանգին։ Այս մասին կհաղորդի Թաշնային լրատվական գործակալության հադուկ թղթակիցը, որը ներկայիս կգտնվի Սուրիական Հանրապետության մեջ։ Միջոցառման նպատակը ցույց տալ հայ համայնքի համախմբումը սուրիացիներու հետ, ովքեր դարաբաց են բազմաթիվ դժվարությունները։ Վերջին 3 օրերու ընթացքում ընդհանրական ելույթներ տեղի ունեցած են նաև հասակայի մեջ, ինչպես նաև դարբեր զվարճանքի մրցույթներ Սուրիական Խամշտի քաղաքի սոցիալական և մշակութային ակտիվիստներու մասնակցությամբ։ Ֆրանսիական Սենտ-Էդիեն քաղաքի քաղաքապետը ներառված է Ադրբեջանի արտաքին գործոստ նախարարի սև ցուցակին մեջ։ Այս մասին կդերեկացնեն ադրբեջանական ԶԼՄ-ները։ Հիշեցնենք, որ նախորդին Արցախի Հանրապետության Շուշիի եւ Ֆրանսիայի Սենտ-Էդիեն քաղաքներու միջև կնկված էր Փարեգամության հրճակագիր։ Ըստորակրման արարողությունը դեղի ունեցած էր Շուշիի քաղաքապետարանի մեջ։ Հրճակագիրը ըստորակրած էին Շուշիի եւ Սենտ-Էդիենի քաղաքապետեր Արձիվիկ Սարգսյանը եւ Գայել Բերտիոն, ով Ֆրանսիա Արցախ Փարեգամական շրջանագի անդամ է։ Արարողությանը ներկա եղած են Արցախի արտաքին գործոստ նախարար Մաս Իսմայլյանը եւ նշված շրջանագի նախկին ղեկավար Ֆրանսայի ԱԺ նախկին պատգամավոր Ֆրանսուա Ռոշպելուանը։ Այսօր նման փաստաթուղթ ստորագրված է Արցախի Մարդունի շրջանի Շեխեր համայնքի եւ ֆրանսական Արնվիլ քաղաքի միջեւ։ Հրճակագիրը ստորագրած են Շեխերու համայնքաբեթ Մխիթար Մանգասարյանը եւ Արնվիլի քաղաքաբեթ Պասկալ Թոլը։ Ելսինգի մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգներու եւ Ռուսաստանի Թաշնության նախագահներու հանդիպում են ետք Ռուսաստանի Թաշնության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու երկկողմ երկխոսությունը աստիճանաբար կվերականգնվի։ Այդ մասին հայտարարած է Ռուսաստանի Թաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյկուն Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահի ասկայն անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնի հետ հանդիպման ժամանակ։ Հայտնած էր Անովոստին։ Ան նաև հույս հայտնած է, որ Բոլթոնի այցը խթան կհանդիսանա ռուս-ամերիկյան հարաբերությունների գայունացման համար, նշենք, որ Բոլթոնն այցով Մոսկվա է։ Դերսիմի սալորտե քյոգը պատված է աշնանային քույներով։ Մարտիկ նշած են, որ քյոգը թաքնված ծրախտ է։ Հոկտեմբերի ամսվածքի սկիզբներեն մինչև նոյեմբերի գեսերը քյոգը լուսանգարիչներու ուշադրության կենտրոնին է։ Այցելուներեն մեկը Նիմետալանը նշած է, որ նախքան այդ ոչ մեկ տեղ չէ տեսած նման քեղեցկություն։ Դերսիմի բնությունը ուրիշ յուրահատկություն ունի։ Սալորտե քյուղի բնությունը հիասքանչ չէ, բնության քույները ուղագի գաբարտ են մեզ նշած է ան։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մարաթուկ համույթի գդարումներեն Մուսալերան լորթե համշելի ծապի։ Դեսալովագյան բողոքական դարձերը ներկայացված է Արևմտյան Հայաստանի pedagogical հերոստատեսության բաստոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։